Ապրիլի 23-ի երեկոյան գուգարած թեմում Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում եկեղեցու զանգակ կրթամշակութային կենտրոնի Սուրբ Տիրամայր երգչախումբը, քաղաքապետարանի կամերային նվագախումբն ու Ջիվան Գասպարյանը նախաձեռնել էին համերգային ծրագիր նվիրված ցեղասպանության զոհերի հիշատակին։ Համերգից հետո թարգմանչած հրապարակից խաչով, խաչվառով, եռագույնով, ջահերով ու մոմերով երիտասարդները շարժվել են դեպի Սուրբ Աստվածածին եկեղեցու բակում գտնվող նահատակած պուրակ։ Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված խաչքարի մոտ հոգևորականների հետ միասնական աղոթք են բարձրացրել։ Իսկ ապրիլի 24-ի առավոտյան Սուրբ Աստվածածին եկեղեցում պատարագ է մատուցվել։ Հետո Եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ Սեպու Սրբազանը հոգեհանգստյան կարգ է կատարել։ Հայ ազգը չի պայքարում միայն իր անցյալը, իր անցյալում տեղի ունեցած դժբախտությունը հասցնելու մարդկանց, այլ հայ ժողովուրդը պայքարում է ապագայում նման ոճագործություններից ամբողջ աշխարհը փրկելու համար։ 2010 թվականից սկսած արդեն 5-րդ անգամ եմ այցելում Հայաստան։ Այս այցս փորձեցի այնպես կազմակերպել, որ կարողանամ հայոց մեծ եղեռնի 99-րդ տարելիցին լինել հայ ընկերներից կողքին ու իմ հարգանքի տուրքը մատուցել միլիոնավոր անմեղ զոհերին։ Ցեղասպանությունը պետք է ընդունվի ու ճանաչվի բոլոր երկրների ու ժողովուրդների կողմից։ Օրվա երկրորդ կեսին Մարգահովիտ համայնքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու բակում թեմակալ առաջնորդը մեծ եղեռնի զոհերի հիշատակին նվիրված խաչքար է օրհնել։ Այն տեղադրվել է Մարգահովտեցի Գերասիմ Սարուխանյանի մեկենասությամբ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական Կյանք։